Հարկան եկամուտների աճ, բարձրարարության ինտենսիվացում, աշխատատեղերի ռեկորդային ցուցանիշներ եւ տնտեսվարողներին ու քաղաքացիներին վերադարձվող գումարներ։ Պետական եկամուտների կոմիտեն ամփոփում է առաջին 5 ամիսները։ Հունվար մայիսին ՊԵԿ-ը հավաքագրել է 912.2 միլիարդ դրամ հարկեր եւ տուրքեր։ Սա ավելի քան 150 միլիարդով կամ 19.7%-ով ավելի է 2022-ի համապատասխան ժամանակահատվածի ցուցանիշից։ Հիմնական աճը բնականաբար տեղի ունեցել է բանկային գործունեության ոլորտում, ծրագրային ապահովման մշակման ոլորտում, ընդ որում ծրագրային ապահովման մասով ասեմ, թե որ գրեթե բոլոր ցուցանիշների մասով ծրագրային ապահովման ոլորտը առելի մեծ ցուցանիշներ է ապահովել եւ օթային տրանսպորտի ոլորտում, այսինքն ավիափոխադրողների ոլորտում իհարկե շահութարկի մուտքերում մեծ աճ գրանցվել նաեւ բղնձի հանքաքարի արդյունահանման ոլորտում, ինչպես նաև ծխախոտային արտադրատեսակների արտադրության ոլորտում։ Ակնկալվում է, որ հունիսին կհավաքագրվի 191 միլիարդ դրամ, իսկ 6 ամսվա ցուցանիշը կլինի 1 տրիլիոն 103 միլիարդ դրամ։ Կարեն Թամազյանն ընդգծում է, դա 23 միլիարդով ավելի է, քան օրինակ 2016 թվականի ամբողջ տարվա բյուջեն։ Իհարկե, տարիների իրողությունները տարբեր են եւ ըստ էության համեմատելի տարիներ կարող են չհամարվել, սակայն այս համեմատությամբ ես ուզում եմ ավելի շատ ընդգծեմ հասարակության լայն զանգվածի համար, թե աճը ինչպիսին է տեղի ունեցել եւ այսինքն տնտեսության ակտիվությունը, հարկային ծվերի մակարդակը այս տարիների միջև։ Գործարար համայնքը խնդիր է տեսնում, որ հարկահավաքության հիմնական բեռն ընկնում է խոշոր հարկատուների վրա։ Ընդգծում են, դա ռիսկեր է ստեղծում։ Հիմնվել մի քանի խոշոր կամ 1000 նույնիսկ խոշոր հարկատուների վրա, այն դեպքում, երբ որ մենք տասնյակ հազարավոր հարկատուներ ունենք, կարծում եմ այնքան էլ լավ բան չի եւ դրա համար պետք է, կարծում եմ, 8%-ը 1000 խոշորների կողմից վճարված հարկերի տոկոսը տարեստարի պետք է նվազի եւ դրա տեղը զբաղեցնեն փոքր եւ միջին ձեռնարկությունները։ ՊԵԿ-ը 5 ամսում համալիր ստուգումների արդյունքով 12 միլիարդ դրամի պարտավորություն է առաջադրել տնտեսվարողներին։ Հարկերից խուսափողներին բացահայտելու եւ հարկային պարտավորություն ներկայացնելուն զուգահեռ ՊԵԿ-ը նաեւ հարկերի վերադարձ է կատարում։ Հունվար-մայիսին կոմիտեն հարկվճարողներին եւ ֆիզիկական անձանց վերադարձրել է 151.9 միլիարդ դրամ, ինչը 69.1%-ով ավելի է նախորդ տարվա հնգամսյակի ցուցանիշից։ Փորձագետների կարծիքով հարկային եկամուտների հավաքագրման երկու խնդիր կա։ Առաջինը շուրջ 20% գնահատվող ստվերն է, երկրորդը վերաբերում է օրենքով սահմանված հարկային վերադարձներին։ Բիզնեսին վերադարձված հարկերը ըստ էության մասը կազմում մեր հարկային հավաքագրումների օրենսդրական ճեղքին, երբ որ կան օրենքով սահմանված պահանջներ եւ դրույթներ, որոնք որ ենթադրում է որոշակի հավաքագրված հարկատեսակների վերադարձ, հատկապես ապրանքների ներմուծման շրջանակներում։ Սա բնականաբար օրենքով նախատեսված է եւ այլ կերպ չի կարող լինել, սակայն սա եւս մեզ համար մտածելու տեղիք է, որ արդյոք այս քաղաքականությունը, որը որ մենք իրականացնում ենք, սա պարզապես վերադարձ է բիզնեսին եւ ավելացում է բիզնեսի շահույթը, թե սա լրացուցիչ խթանա տնտեսության տվյալ ոլորտի զարգացման համար։ Ստուգումներին վերադառնալով ՊԵԿ-ը վերջին տարիներին դրանք թիրախային է դարձրել, նկատում են փորձագետները, սակայն հավելում՝ պետք է գնահատել արդյունավետությունը։ Կա նաեւ մի երևույթ, թե որքան գումար ես դու ծախսում այդ հարկան եկամուտները հավաքագրելու համար։ Եթե ավելի շատ ծախսում ես, քան դրա արդյունքում կատարված հավաքագրումն է, ապա նպատակահարմար չէ ճանապարհով գնալ։ Եվ նաև լավ կլինի, որ ՊԵԿ-ը այսպիսի գնահատականներ ունենա, թե յուրաքանչյուր մեկ միավոր հարկի հավաքագրման համար որքան ռեսուրս է ծախսվել նույն պետական բյուջեից։ Արդեն իսկ ներկայությունը պետական եկամուտների կոմիտեի բավականին մեծ կանխարգելիչ էֆեկտ է ունենում, նույն օրինակի վրա ասեմ, եթե մի անգամ մի հարկ վճարողի մոտ մի խախտումը հայտնաբերվում է, ապա բնականաբար հարկվճարողները շարունակում են այդ խախտումը թույլ չտալ, այսինքն ՊԵԿ-ի կատարած ծախս եւ արդյուն գնահատականի մեջ կարծում եմ պետք է հաշվի առնել նաեւ ՊԵԿ-ի գործնեության կանխարգելիչ էֆեկտը։
2023-ի ապրիլին գրանցվել է աշխատատեղերի պատմական ռեկորդ՝ կազմելով 710.150, որը գերազանցում է նախորդ տարվա նույն ամսվա ցուցանիշը 45.414-ով, իսկ 2018-ի ապրիլինը 168.722-ով։ 2023 թվականի 5 ամսում գրանցվել են շուրջ 17.4000 նոր տնտեսվարող սուբյեկտներ, որոնց գերակշիռ մասը գործունեությունը իրականացնում առևտրի, ծրագրային ապահովման և այլ ծառայությունների ոլորտներում։ Ընդհանուր հարկվճարողների քանակը շուրջ 127.000 է, որից 77.000-ը անհատ ձեռնարկատեր։ Աշխատատեղերի ավելացման հարցում ստվերի կրճատումն իհարկե մեծ դեր ունի, սակայն ՊԵԿ-ը վերլուծել է տվյալներն ու պարզել, որ 2018-ից մինչև հիմա եկամտահարկ վճարող մոտ 13.000 նոր բիզնես է ստեղծվել, չհաշված միկրոձեռնարկությունները։ Բիզնեսն արդեն մեծ մասամբ եկել է մաքուր դաշտ, արձանագրում է Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միության փոխնախագահը։ Հավելում՝ պետք է հաշվի առնել, որ ստվեր այնուամենայնիվ լինելու է։ Չի կարող պատահի որևէ երկիր, այդ թվում Հայաստանը, որ ստվերային տնտեսությունը էապես իսպար վերանա։ Դրանք գոյություն ունենում են և գոյության ունենալու հիմքեր էլ կան։ Մանր միջին բիզնեսների մեծ մասը հնարավոր է, որ որոշակի առումով խուսափի պատշաճ հարկային պարտավորությունների կատարումից, նույնիսկ օբյեկտիվ պատճառներով շուկաներում ՀԴՄ-ներ գոյություն չունեն և գոյություն կարող է չունենալ մոտ ապագայում, որտեղ շատ դժվար է նման ՀԴՄ-ների կիրառումը իրագործել ամենուր և համընդհանուր։ Աշխատատեղերի քանակի ավելացմամբ նվազել է գործազրկությունը, նշում է Հայկ Բեջանյանը։ Ըստ նրա, մյուս կողմից էլ շատ բիզնեսներ ստվերից հանել են աշխատողներին եկամտային հարկի համարտեցման արդյունքում։ Որտեղ եթե նախկինում բիզնեսը ձևակերպում էր այդ գումարը որպես շահույթ և այդ շահույթից կանխիկով վճարում էր քաղաքացիների աշխատավարձը, ապա այսօր շահութահարկի և եկամտային հարկի գրեթե հավասարեցումը կարելի ասել հանգեցրել է նրան, որ բիզնեսի համար այլևս տարբերություն չկա, աշխատակիցը գրանցված է, թե գրանցված չէ, և միևնույն է ինքը նույն վճարումն է անում, իսկ այդ պարագայում չգրանցված աշխատող պայելը իր համար միայն խնդիրներ է ստեղծում և ոչ ավելի։ Գործարար համայնքը ՊԵԿ վարչարությունից դժգոհ չէ, սակայն խնդիր է տեսնում հաճախ իրականացվող օրենսդրական փոփոխությունների առումով, ընդգծում է Ներսես Կարամանուկյանը։ Կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետք է հաշվի առնի որոշ հանգամանքներ և շատ հաճախակի չփոխի իր հարկային քաղաքականությունը, որ նաև կանխատեսելի լինի բոլոր ներդրողների համար, և տեղական և օտարերկրյա ներդրողների համար մեր հարկային քաղաքականությունը պետք է երկարաժամկետ իմաստով կանխատեսելի լինի և ոչ թե ամենտարի վերանայումների ենթարկվի։ Արձագանքում է Կարեն Թամազյանը, ՊԵԿ-ի նախաձեռնած օրենսդրական փոփոխությունները հիմնականում վերաբերում են հարկային վարչարարությանը։ Այս առումով կարծում եմ օրինապահ հարկ վճարողները որևէ անհանգստանալու առիթ չեն կարող ունենալ, որովհետև հարկային վարչարարության մասով իրականացված փոփոխությունները ավելի շատ ավելացում են հարկային մարմնի գործիքակազմը իրավախ ախտումների դեմ պայքարելու մասով։ Այս տարի կառավարությունը թիրախավորել է հարկեր ՀՆ ցուցանիշը հասցնել 23.7%-ի, նախորդ տարվա 22.7%-ի փոխարեն, իսկ 2026-ի թիրախը 25%-ն է։ Նիկոլայ Ավետիսյան, Արման Թովմասյան, Իրակ Նորյալ ուրեր։